Անիդեր Ղարաբաղյան հակամարտությունը կարգավորված չէ։ Պատերազմի վերսկսման վտանգը վերացած չի կարելի համարել։ Փոխզիջման այլ ընտրանքը պատերազմն է։ Պնդումը ուժը չի կորցրել եւ երբեք չի կորցնի, անկախ այն բանից, թե որքան ժամանակ կպահանջվի դրանում համոզվելու համար։ Ինձ համար անհասկանալի է, թե ինչու է իշխանական քարոշչամեքենան նյարդայնանում նաեւ այս պնդումից և ճգնում դրանում ևս անպայման իմ զիջողականության ապացույցներ փնտրել։ Ընդ որում, լկտիաբար անտեսելով այն հանգամանքը, որ ես խոսում եմ ոչ թե միակողմանի, այլ փոխադարձ զիջումների կոմպրոմիսի մասին, անհասկանալի է նաև, թե ինչու նույն այդ մեքենան չի փորձում ապացուցել հակառակը, այն է, որ փոխզիջման այլ ընտրանքը ոչ թե պատերազմն է, այլ ասենք միջազգային հանրության կողմից Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչումը կամ թեկուզ Ադրբեջանի անվերապահ կապիտուլյացիան։ Թեպետ պատերազմի վտանգից շատ էլ չպետք է անհանգստանալ, քանի որ իշխանական քարոշչության կարկառուն ներկայացուցիչներից մեկը վերջերս խրոխտաբար հայտարարեց, որ դրա վերսկսման պարագայում հայոց փառապանց բանակը կնվաճի նաև պատմական Հայաստանի մինչև քուր գետն ընկած տարածքները։ Մենք բնականաբար որևէ հիմք չունենք կասկածելու մեր ազնվազարմ իշխանությունների հայտարարությունների հավաստիությանը։ Չմոռանանք միայն նշել, որ 1998 թվականից հետո Քոչարյանասերժական իշխանությունների միակ նվաճած տարածքը եղել է Երևանի ազատության հրապարակը։ Չեմ կարող չանդրադառնալ նաև քաղաքագետների ուշադրությունից վրիպած հետևյալ նշանակալից իրադարձությանը, որը երկու շաբաթ առաջ տեղի ունեցավ Բաքվում։ Նկատի ունեմ նախագահներ Մեդվեդևի եւ Ալիևի շուրթերից հնչած այն միանշանակ հայտարարությունը, որ Ռուսաստանն ու Ադրբեջանը այլևս ստրատեգիական գործընկերներ են։ Թեև նման խոսքեր առաջել էին ասվել, բայց առաջին անգամն է, որ դրանց մեջ կոնկրետ բովանդակություն է դրվում։ Այսինքն, կատարվեց այն, ինչ ես կանխատեսել էի դեռևս 1998 թվականի հունվարի 8-ին Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի նիստում ունեցած իմ ելույթում, նշելով մասնավորապես հետևյալը. «Ես չեմ բացառում, այլև ընդհակառակը չափազանց բնական ու հավանական եմ համարում, որ նկատի ունենալով Կասպիական նավթի շահագործման և նավթամուղերի կառուցման խնդիրները, Ռուսաստանն առաջիկայում լուրջ ջանքեր է գործադրելու Ադրբեջանի հետ նորմալ հարաբերություններ հաստատելու ուղղությամբ, և այդ դեպքում Հայաստանը կորցնելու է Անդրկովկասում Ռուսաստանի միակ դաշնակիցը կամ ստրատեգիական գործընկերը լինելու մենաշնորը»։ Հայաստանի ու Ղարաբաղի համար ինչ հետևանքներ կարող է ունենալ Ռուսաստանի ու Ադրբեջանի ստրատեգիական գործընկերությունը, կարծում եմ, դժվար չպետք է լինի պատկերացնել։ Այսպիսով, բոլոր նշաններն առկա են եզրակացնելու համար, որ Ղարաբաղյան կարգավորման գործընթացում նոր ռուս-թուրք-ադրբեջանական ձևաչափի ձևավորումը փաստ է դառնում։ Դա չի նշանակում անշուշտ, որ այն փոխարինելու է գալիս Մինսկի խմբին, որը իմ կարծիքով շարունակելու է պահպանվել, թեկուզ միջազգային ջանքերի համադրման տպավորություն ստեղծելու և արևմուտքին ավելորդ տեղը չգրգռելու նպատակով։ Մինչդեռ բուն գործընթացները տեղի են ունենալու նոր ձևաչափում, ինչն էլ նախորդ ելույթում ինձ հիմք էր տվել ներկայիս իրավիճակը համեմատելու 1920 թվականի իրավիճակի հետ։ Ի տարբերություն արևմուտքի, Ռուսաստանի համար այսօր Կովկասը եղել և մնում է կենսական շահերի ոլորտ։ Եվ միամտություն է կարծել, թե նա երբևէ հրաժարվելու է այդ շահերը պաշտպանելու ուղեգծից։ Արևմուտքի վերնշված պասիվությունը ևս մասամբ բացատրվում է նրանով, որ ինքն էլ արևմուտքը թեկուզ ենթագիտակցորեն տարածաշրջանը դիտում է որպես Ռուսաստանի ազդեցության գոտի։
Եթե ոչ Ամերիկայի միացյալ նահանգները, ապա առնվազն Եվրոմիության երկրներից շատերը ինչ որ կերպ համակերպվել են այս մտքին եւ ակնհայտորեն մտադիր չեն ակտիվորեն միջամտելու այս ռեկորդկասի գործերին։ Սա նշանակում է, որ Ղարաբաղյան հակամարտության ինչու՞ չէ նաև հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման բանալին գտնվում է Ռուսաստանի ձեռքում։ Հետևաբար, անկախ իր նախապատվություններից, Հայաստանի ցանկացած իշխանություն կենսական այդ խնդիրների լուծումը պետք է կամ ստիպված է որոնել տվյալ աշխարհաքաղաքական ենթատեքստում։ Նման վարքագիծը կապված չէ ոչ ցանկությունների, ոչ էլ կողմնորոշումների, այլ բացառապես իրականության գիտակցության և քաղաքական ռեալիզմի հրամայականի հետ։ Հայաստանի իշխանությունները իմ տպավորությամբ առայժմ չեն գիտակցում դա։ Մինչդեռ Թուրքիան և Ադրբեջանը ակնհայտորեն ավելի ճիշտ են գնահատում իրականությունը, ինչի մասին են վկայում վերջին շրջանում այդ երկրների ակտիվ շփումները Ռուսաստանի հետ։ Մենք էլի չեմ բացում փակագծերը, դրանք ձեզ հայտնի է։ Մենք ըստ այդմ հայտնվել ենք 1920 թվականի վիճակում, որից դժբախտաբար ժամանակին ճիշտ ելք չգտանք։ Այսօր նույն սխալը կրկնելու իրավունք չունենք։ Մի բան է լուծումը և բոլորովին մի այլ բան զիջումը։ Ով է ձեզ ստիպում որևէ բան զիջել, ով է պահանջում տարածքներ վերադարձնել, դեմ եք զիջմանը կամ փոխզիջմանը, անզիջողական կամ հաղթողական լուծում ապահովեք, ով ուրախ չի լինի։ Միայն թե ինչ ճանապարհ ընտրեք, պետք է գիտակցեք, որ Ղարաբաղի խնդիրը լուծել, կրկնում եմ, լուծել և ոչ թե զիջել, դուք պարտավոր եք։